Տարոնի ցանցի երկրորդ բլոգերը Էռնեստ Վարդանյանն է, ով հայտնի է իր վառ երևակայությամբ և ալիքներով, որտեղ նա հանդես է գալիս կնոջ կերպարանքով ու որպես գործող կառավարության ակտիվ ջատագով։ Շատ հետաքրքիր է, որ այս կերպարը աշխատել է ռուսական հետախուզության համար և եղել է Մոլդովայի ամենառուսամետ նախագահ Իգոր Դոդոնի խորհրդականը ու նույնիսկ բռնվել է լրտեսության համար և դատապարտվել 15 տարվա ազատազրկման։ Լավ մարդ է Եվրոպայում և եվրոպական ուղղությամբ հայկական շահերի ներկայիս առաջխաղացման համար։ Բայց ինչպես և Ռոման Բաղդասարյանը, նա նախկինում հիանում էր և լուսանկարվում ներկայիս կառավարության ընդդիմության հետ։ Էռնեստ, քանի՞ մոլդովական դրամ արժես դու։ Նա նույն կերպ դարձավ հանրային դեմք արդեն մեզ ծանոթ առաջին AM-ում։ Իրավիճակի անհեթեթությունն այն է, որ Էռնեստ Վարդանյանը Ռուսաստանի քաղաքացի է, ռուսամետ Մոլդովայի նախագահ Դոդոնի խորհրդականը, Լազարյան ակումբի առաջին հանդիպման մասնակից և «Կոմսոմոլսկայա պրավդայի» վաղեմի հոդվածագիր։ Իսկ որոշ ժամանակ անց նա լարախաղացություն է անում և գովեստի օթաներ ձոնում Փաշինյանին։